Տուն-տեղ հեռուստանախագծի այս եթերաշրջանի էկոդիզայն խորագրի գործընկերը դարձավ Էկովիլ ընկերությունը։ Էկովիլ արևային տեխնոլոգիաների ընկերությունը հիմնադրվել է 2015 թվականին։ Էկովիլը մտնում է Օստ Գրուպ ընկերությունների խմբի մեջ, որը ներկայումս Հայաստանի խոշորագույն շինարարական ընկերություններից է։ Շուկայի կարիքները, ինչպես նաև բնակչության էներգետիկ պահանջներն ապահովելու համար Օստ Գրուպը ընդլայնեց իր գործունեությունը, ներառելով արևային էներգետիկայի և էներգիախնայողության ոլորտները։ Արդյունքում ստեղծվեց Էկովիլ ընկերությունը։ Ընկերությունը ներկայացնում է արևային նոր տեխնոլոգիաներ, հոսանքի ֆոտովոլտային կայաններ և արևային ջրատաքացման համակարգեր, նախատեսված բնակելի, կոմերցիոն, արտադրական, ինչպես նաև ենթակառուցվածքային ծրագրերի համար։ Ընկերությունը զբաղվում է արևային համակարգերի ներմուծումով, վաճառքով և տեղադրումով։ Իրականացնում է տեղազննում, նախագծում, երաշխիքային և հետերաշխիքային սպասարկում, համակարգի ավտոմատացում, մոնիտորինգ և հողանցում։ Էկովիլի նպատակն է մարդկանց տանել դեպի արևային էներգիայի ստացման էկոլոգիապես մաքուր աղբյուրների կիրառմանը և նվազեցնել շրջակա միջավայրին հասցվող վնասները։ Այժմ Էկովիլը ոլորտի առաջատար ընկերություններից մեկն է, ինչի մասին են վկայում նախագծված, կառուցված և շահագործված բազմաթիվ հավակնոտ ծրագրերը։ Էկովիլն է կառուցել Հայաստանի ամենամեծ ինքնավար արևային կայանը՝ Հայոնից գյուղի մոտակայքում գործող ձկնաբուծարանում, հզորությունը ավելի քան 1 մեգավատ։ Առաջին լիցենզավորված համայնքային արևային կայանը Արթիկ քաղաքում 600 կիլովատ հզորությամբ։ Արևային գերհզոր կայանների թվում են Ջրաբերի, Դդմասարի, Պարտիզակի, Սոլիսի, Հերհեր Ազատեկի կայանները, որի նախագծման լուծումները և կառուցման յուրահատուկ մեթոդները լավագույն օրինակ են արևային ոլորտի ընկերությունների համար։ Սյունիքի մարզի երկու գյուղ՝ Ագարակը և Ճակատենը, ամբողջությամբ ապահովվեցին արևային ջրատաքացուցիչներով։ Ընդհանուր նախագծումների և տեղադրումների հզորությունը գերազանցել է 70 մեգավատը, իսկ տեղադրված ջրատաքացուցիչների քանակը անցել է 6000-ը։ Ներկայումս Էկովիլը նաև մշակում և իրագործում է սեփական նախագծերը։ Օրինակ, Էկովիլի ինժեներական թիմի կողմից նախագծված Արեգա օֆ-գրիդ ցանցից անջատ արևային համակարգն էներգիայով է ապահովում էլեկտրական հոսանքի բացակայությամբ կամ անհասանելիությամբ վայրերում, բավարարելով օգտագործողների նվազագույն պահանջները։ Էկովիլն իրականացնում է սոցիալական բազմաթիվ ծրագրեր։ Ամեն տարի Հայաստանի մարզերից մեկում կազմակերպվում է ծառատունկ, որը խորհրդանշական իմաստ ունի։ Երբ մարդիկ օգտվում են արևային էներգիայից, հրաժարվելով ավանդական էներգոռեսուրսներից, կանխում են ածխաթթու գազի արտանետումները, այսինքն նույնը, ինչ անում են ծառերը՝ մաքրում մթնոլորտը։ Էկովիլի հովանավորչությամբ անցկացվում է նաև «Ինչ, որտեղ, երբ» խաղի մարզային առաջնություններ ուսանողների միջև։ Առհասարակ մարզերում երիտասարդության ակտիվության բարձրացումը ընկերության առաջնահերթություններից է, որի նպաստում են նաև Էկովիլի մարզային գրասենյակները։ Ինչպես նշեցինք, արևային էներգիայի օգտագործումն ունի բնապահպանական նշանակություն։ Միայն Էկովիլի արևային կայանների շնորհիվ 70 հազար տոննա ածխաթթու գազ չի արտանետվել մթնոլորտ, հատումից փրկվել է 4 միլիոնից ավել ծառ։ Էկովիլի բոլոր փոքր ու մեծ աշխատանքներն իրականացվել են ընկերության պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ, որը շարունակ կատարելագործվում է, ստեղծում և մշակում նոր, արդյունավետ ինժեներական նախագծեր։ Այսօր Վրաստանում գործում է Էկովիլ ընկերության մասնաճյուղը, իսկ Միացյալ Նահանգներում ստեղծվել է նոր արևային ընկերություն Solarify։ Այն Էկովիլի փորձն ու գիտելիքները կներդնի Միացյալ Նահանգներում մանր ու խոշոր նախագծերի իրականացմանը։ Էկովիլ արևային տեխնոլոգիաների ընկերությունը կոչ է անում անցնել էներգիայի վերականգնվող ռեսուրսների օգտագործմանը, խնայել բնությունը, քայլել ժամանակին համընթաց։ Իսկ մեզ մնում է շնորհակալություն հայտնել Էկովիլ ընկերությանը համագործակցության համար։ Էկովիլ, զգա արևի ուժը։